պետք է տաք ըլի, պետք է քրտինքդ վրա։ Ասեի, տատ, թող ես անեմ, ասեր, չէ, դու պուճուր ես, ասեի, չէ, պետք է անեմ։ Ասեր, դե նե գնա, դու կարող չես, ասեի, դե մտիկ արա, տես որ կարող եմ։ Ձեռը խլեի, չտեր լացել էի։ Ինձ որ հարցնեմ են, ասում են, ապրելակերպը ոնց, ասում եմ, ինպես հարուստ մարդ չկա։ Այս տարեկին դե 10 թոռ ունեմ։ Հարուստ չեմ, բայ իհարկե որ հարուստ եմ։ Եթե թոռը տանը չլի, ես չեմ կարող տանը կենամ։ 3 ամիս գնում սարամ կենամ, ես իմ չեմ գազանի պես ոնց որ հաց ուտելիս թոռը գա ոչ կուշտ է, գոգիդ նստի, ձեռը չթխելի, ինչ դա հաց ուտել չի։ Իմ տղան ասում է, պապ, մի աշխատիլ։ Ասում եմ, դե տղա ջան, չեմ աշխատում։ Գոնե 10 օրում էդ 5000 դրամ կտաս կամ 2000 դրամ, թոռներս մա գնամ խանութից կոնֆետ անեմ, ասում է, որ ունենամ, հա։ Էն ասում եմ, որ ունենալ ունա, էն ա հենց կանեմ, որ էն ա ես միշտ ունենամ։ Չէ որ կայանը չկայանամ աշխատեմ, անդովել, դե մի։ Ամեն ես իմ թոռին ստեղից Լորուտ, մարզ, ես չեմ ուղարկել։ Այն վաղ ստիպված քաղաք տուն կգնեմ, կամ վարձով մի տուն ստեղծեմ, որ իմ երեխեք գնան գոնե ձմեռ երեխեք ավտոբուսով ստեղից կիլոմետրերով ճանապարհ են գնում, թե դպրոց են գնում։ Ես եթե գնում եմ քաղաք, վայրկյանին հաշվում եմ, երբ տեմ ձաղի ձորի ջուրը տեսն անցկենալ։ Ես քաղաքը չեմ սիրում։ Ազնվությամբ ես էլ քաղաք կարամ գնամ, աղբորս տունն էլ, ազատ քորս տունն էլ մնամ, բայց ես չեմ կարող։ Պետք է անասունի հետևից գնաս, սենց քրնես, վաստակես, որ հավեսով ռիգոնը գաս քու տանը նստես, հացդ ուտես, աղջիկ ջան։ Ձգտել էլ չեմ, որ արես ինչ դժվար աշխատանք ա, գնամ քաղաք մի ուրիշ շինարարություն մտնեմ։ Ես որ աշխատանք էլ մտնեմ, ես աշխատող մարդ եմ։ Բայց չեմ սիրում։ Էժան ա, ինչ ա, մենք յոլ ենք գնում, մի կերպ կհարմարվենք, կապրենք։ Մենակ մեր պետությունը, մեր Հայաստանը խաղաղ ալի, երեխեք ջան։ Մենակ մեր, երևի ստացող ամեն մարդու ցանկություն դա կլի։ Ամի գյուղեր կա, որ մարդիկ նպաստի խաթեր, անասունը ծախել են, որ նպաստը ստանան։ Բայց նա ապրիլ չի, նա հաց ուտիլ չի։ Մարդն ինչքան աշխատում, համ այնքան առողջ ալում, համ իր երեխեքը սոված չեն մնալ երբեք։ Սպասում են, երբ թե խոսքի ամսի 15-ը գալ, որ գնան երկու, ես հասկանում չեմ 60,000 դրամ, թե 70,000 դրամ, դրանք ոնց կան դրանով ապրեն, թեկուզ 100,000 դրամ։ Պետությունը մենակ որ աշխարհը խաղաղ պահի, պատերազմ չլի, փող չի տան ուրիշի, մենք հաց ու պանրով էլ յոլա կերտանք, ազնվության մեզ ոչ մի բան պետք չի, մենակ թող մեր աշխարհը խաղաղ պահեն, պատերազմ չլի, էս երեխեքը մեղք են։ Էս իր ամուսինը սենց պառկեր, ես էլ սենց, իրար հետ շուլուղ անեինք։ Հմիկ կարան, ամեքը մի բան կասեն։ Բա թե չի սիրուս։ Բա հմիկ ժողովուրդներ են քեշացել։ Մարդը սենց պառկեր, ստեղ է ես։ Պառկեինք, շուլուղ անեինք։ Սյուշներ կատակ անեինք, էլի։ Բայց հմիկ, մտիկ ա կողքի նստել, հմիկ վաղ ժողովուրդը ուրիշ են։ Շուլուղ անեինք, ծիծաղեինք, վայ, հմիկ վաղ ժողովուրդը փոխվել է։ Ասում եմ, գյոն աստեղ ես պրտակվեմ, մինչև տենամ, եփեմ մեռնեմ։ Շատ լավ վախտնա։ Մի երկու օր էլ ուշացրել եմ, բայց հետ այդ թոփեն էլ եմ գալիս են, որ տենան կենդանի եմ մնացել, թե կախվել եմ։ Իմ ամուսինը հրաշալի այգեգործ էր։ Մեր կարտոշկեն սեփական մենք էինք տալի, մեր լոբին բերում էր 30 բալոն, փագում էի, չորացնում էի, մեր սխտորն ամեն մեկը էս մեշոկով սոխն էի հանում, կարտոշկեն ձմեռվա քիմիա չէի ուտում, մեր աճեցրածն էր բալես, ամեն ինչը հետը տարավ, էսա 8-րդ տարին օգոստոսի 22-ին լրանում է, այդ 8 տարին արդեն մենք ոչինչ չունենք էլի։ Էս իրա նկարը տուրիստ գնալու նկարն է։ Ինչ տարել ա Չեխոսլովակիա մանացել, ինչ տարել ա Գերմանիա մանացել։ Սազրուկը 10 տարի դաժան գործ արել է, աշխատել եմ, 10 տարի ծանր գործ աշխատել եմ։ Հիմիկվա ջահելությունը հնար չկա։ Լավ չեն ապրել, լավ չեն կերել։ Իսկ մենք այդով մաքուր յուղ ենք կերել, պանիր ենք կերել։ Իսկ հիմիկվա ինչ են ուտում, ես իմ լավը չի հիմիկվա ուտելիքը։ Հետ չի լավն է։ Սաղ քիմիա հիմիկ։ Քիմիա ուտում ենք, քիմիա շնչում։ Ոնց ապրես լավը։ Մազերս այնքան երկար էր, որ մի 5 անգամ եկան ուզելու տվին, ոչ, ամուսինս ասավ, հուսերի մինը կտրելու եմ, լավ իմացեք, կամ տվեք, կամ փախցնելու եմ, ծնկները ջարդելու եմ, ես ինչ գիտեմ, քաշ եմ տալու։ Սա պետք է իմ կինն ըլի, անպայման։ Էդ մազերը պետք է իմ տանը, իմ առաջին մանգա։ Եկել է սա, հարևաններն ինձ էին նայում։ Էս ինչ սիրուն հարս ա, էս ինչ լավ հարս ա, էս ինչ երկար մազեր ունի, էս ինչ, սա գնաց էն աշխարհը։ Մենք մի տան պես ապրել ենք, լավ ապրել ենք, հաշտ ու համերաշխ։ Անդով գործը լիքն էր, աշխատեինք, բերեինք, տունը լցնեինք, էլ ինչ խոսք ու զրույց չկար։ Դե հիմիկ որ պակսություն կա, ժողովրդին էլ գործ չկա, որ աշխատեն, նեղվում են։ Էնքան լավ էինք իրար հետ, էս թաղամասի ժողովուրդը, իրարից նեղացած չկար։ Խելոք, հաշտ ու համերաշխ ապրել ենք։ Հիմիկ էլ ենք, հիմիկ էլ չենք նեղանում։ Աղով։ Մեր աբանը вообще ոչ աշխատանք ունի, ոչ մի բան։ Ոչ էլ տերուտիրական։ Հա, ժողովուրդը հլա մենք էտա մենջացել ենք, թոշակ ենք Բա ստանում։ Ջահելնի։ Ջահելների հիմա մի աշխատանք, մի բան չկա, ցավը տանում։ Է, հա, ինչ անեն է։ Հա, ինչ տնան։ Սաղ տեղերն է, այ։ Դպրոցը վերջացնում էին, սովորելը պրոբլեմա, այնտեղ մնում էին, ասենք, բարեկամի տան կամ բան։ Այստեղ ոչ մի հարմարություն, ոչ մի բան չկա։ Դաժե քաղաք ա կոչվում, բայց ապտեկ էլ չունենք։ Է ջահելին մեղք են, լավնանան, մենք օր ենք թե հելի։ Սրանք թե հել չեն, մեղք են, երկիրը լավանա, է ջահելին մեղք են, մի քիչ օր տենան։ Մենք թե հել ենք էլի։ Ջահելին թե հել չեն, մենք ամեն ինչ թե հել ենք, ամեն ինչ։ Դե ինչի՞ ենք խոսալ, այս աշխարհը աշխարհ չի։ Այդ Ալիևին ա էլ ա տալի Հայաստանը։ Չորս գեղը որ ինչ ա տալի։ Այդ չորս գեղը, գիտես, այդ 15 թվիցը պատերազմ ա ելել ոսկեպարի հիմա այդ թվերին։ Իմ պապը 14 տարեկան ա ելել, որ այդ պատերազմը սկսվել ա։ Բայց իրան ժողովուրդը թույլ չեն տվել, որ Ադրբեջանը մտնի այդ տարածքը։ Հիմա էս ինչ երկրում ենք ապրում, էս ինչ պայմաններում։ Սաղ աշխարհը կռիվ, պատերազմ, բոլորն էլ խաղաղությանն են ձգտում։ Ուզում ենք, որ խաղաղ ապրենք, լավ ապրենք։ Առաջ շատ լավ էր։ Անկյուն գումարած 3 հեռուստաընկերությունը շարունակում է ընդունել հայտարարությունների, գովազդային հոլովակների պատրաստման եւ հեռարձակման պատվերներ։ Ցանկացողները կարող են պատվիրել նաեւ ձեր հարազատների, ծնողների եւ զավակների մասին դիմանկար ռեպորտաժներ։ Սփյուռքի մեր հայրենակիցները կարող են պատվիրել հայրենի գյուղի եւ եզերքի մասին հեղինակային տեսանյութեր։ Շուրջ 120 հազար բաժանորդ YouTube-ում եւ սոցիալական տարբեր հարթակներում։ Առավելագույն դիտումներ, որ կարող են ձեր գովազդն ու հայտարարությունները հասանելի դարձնել ավելի քան 600 հազար մարդու։ Վաճառքի, գնումների, ծառայությունների մատուցման աշխատանքի հրավերների համար մենք կլինենք ձեր լավագույն գործընկերը։ Մեր հեռուստաընկերության ծառայություններից օգտվելու համար դիմեցեք 055 18 47 87 եւ 093 56 88 38 հեռախոսահամարներով։ Անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն, ձեր լավագույն բարեկամը։